Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ցավակցական հռագիր է ելել Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Հայկոյ Հայկ Հակոբյան անժամանակ մահվան կապակցությամբ։ Էռագրում մասնավորապես ասված է. «Խոր ցավով տեղեկացած իր վաց երկրիչ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Հայկոյ անժամանակ մահվան մասին։ Նա այ ժամանակագից երկար վեծի բար ներկայացուցիչներից էր եւ իր գործունեությամբ վաստակել է ժողովրդական սեր ու արգանք» մենastեղծագործությունները ծիլված են ժողովրդի կողմից իսկ հեղինակած ռոմանսերը հայ երկարվեստի հարուստ ժառանգության մեջ զբաղեցնում են իրենց ուրույն տեղը հայկոյի երաժշտությունը հնչել է նաև հայկական ժամանակակից միշարք ֆիլմերում որոնք մեծապես նպաստել են հայկին ուի զարգացմանը իմ խորին ցավակցություններն եմ հայտնում երկչի ընտանիքին հարազատներին բարեկամներին ու նրա արվեստի երկրպագուններին հիշեցնենք երկիչ երաժիշտ հայկոն մահացել է այսօր 44 տողական հասակում կորոնավիրուսի հետվанքով առաջացած վարտուններից։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է <inaudible> Մի շատ կարևոր դիտարկում։ Պետրոս Ղազարյանը իր հաղորդման ժամանակ անդիմադիր паրոնին, որը ներկայացնում էր Պատիվոնամ-Դաշինքը, ասում է, թե որ ընդհանրմենը երկու օր առաջ էր ձերբակալեցին մի բարչաստիճան գեներալի, որը որ 5 միլիոն դոլարի փճացած հرتիրներ էր գնել։ Պետրոսի հարցի մեջ նկատվեց, որ նա ուղիղ ակնարկում էր, որ այդ գեներալը Սերժարոբական ռեժիմի ժամանակ էր գնել այդ 5 միլիոն դոլարի Զիբիլ-Զին տեխնիկան, ինչին ի պատասխան անդիմադիր պարոնը մի էսպիսի ակնարկ արեց, որ բա հատի հիմա պատկերացնում եք ինչ է սա նշանակում աստորեն երբ առանց որևիցի հիմքի Նիկոլ Փաշինյանը հեռացնում է նախկինից մնացած կարկարում Պաշտոնյայի մանավանդ սպայի որից հետո նոր իրավապահները քնչական եւ զինվորական տվյալի հավաքածունը պետք է փորձեն իմանալ թե տվյալ անձը նախկինում ինչ կեղտերը կերել, ապա այս նույն անդիմադիր կարկառուն երիտուները մեղադրում են Փաշինյանին։ Թե տեսեք, Նիկոլ Փորձարու գեներալներին հերացնում է, որ բանակի թուլացնի հիմալ մեղադրում են, թե ինչի 3 տարի այդ գեներալին չի հերացրել, որից հետո նոր հանցանքը բացահայտել։ Չէ, սա իրոք արդեն ծիծաղելի է, թեև այո, համամիտ են, որ եթե Փաշինյանին ամեն բան ճիշտ զեկուցեն, իսկ Փաշինյանը երբեմն իմանա ով է իրեն ստում եւ ով է ճշմարտություն ասում, ապա կարելի կլինի շատ արագ ազատվել։ Սերժ Ռոբակ որոշ հանգամանքներից ելնելով Սերժի եւ Քոչի հետ քavor սանիք ախբերություն չանելով երբեք աչքի չան ընկել իսկ այսօր նրանց մասին ոչ ոք չի զեկուցում Նիկոլ Փաշինյանին ու կան նման մարթիք հավատացնում եմ ձեզ առողջ եղեք ՀԴՄՆ-ը չሞռանաք Միրզոյանին հանդիպեցրեցին Բայրամովի հետ Նիկոլին էլ ստիպում են Ալիևի հետ հանդիպել <a> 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 Սահմանները եւ բերեն զորքեր կանգնեցնեն ինքնել կապահովի ֆոնային երաժշտությունը կշարունակի բանակը քանդել կխոսի էվազլուի եւ, և կոմունիկացիաների մասին ճայզամի եւ եղբայրության մասին ու նաեւ այն մասին որ գերիները կարող են մի երկու ամիսսալ սпасել եւ իրեն այս ամենի համար որպես բոնուս կթույլատրվի մաքսանենք սիգարետ կոവിഡ്ի տեստ եւ ասֆալտի տենդեր ծախել Զենքի վրա փող լվանալ եւ անդիմադիրներն ստացնել այս մասին Facebook-յան իրաջум գրել է քաղաքագետ <a> Յանոքյանը բայց կարծես թե իրավիճակը փոխվել կարծես թե Նիկոլի Վարդագունի այսա չի իրականանում երբ ինքը կարող էր պարզապես իր իմացած միջազգային հանրությանը դامքაშել ու self-i-graout-ել արարատ միրզոյանին հանդիպեծրածին ադրբեջանի ԱԳՆ-ի նախարարի հետ իրանել ստիպուման ալիևի հետ հանդիպել անկախ նրանից 5 միլիարդը վերցրել է թե չէ նա ալիևի հետ խոսելու բան չունի ինչ պետք է ասի Ախբեր հալալե քես, բայց դա առած հանդիպելու է ասում է։ Հանդիպումը նոր օրակարգի նշանակում։ Կարող է Ալիևն ասել դու մարտահրավեր սու հանցագործ հողերն էլ պետք է վերադարձնես տեսականորեն, կարող է, բայց նրան ոչ ոք չի հավատակը դառնա პარզապես ցաղելի անգամ Ալեն Սիմոնյանն ու Արայք Հարությունյանները գծի ցաղ են վրան, երբ Նիկոլ ըսքսի խաղալ հայրենասերի եւ ազգայնականի դեր, միուս տարբերակը հեռանալն է, բայց Նիկոլը ճափազան շատ գախնիկների է դիապետում ու նաեւ բաց بەرան եւ շանտաժիստ։ Եվ այս դե համար միջազգային հանրությանը ավելի ձեռնտու է նրան կանխավ լրացնել պատային իրավիճակը ինչդեռ ինչ որ մեկի մտքով անցնի ասել շախ գրել է իենոքյանը ադրբեջանական զինծառայողները Երևանից հerdեհներ են գցում Ղեգարքունիքի մարզի Վերին Շորժա եւ Ներքին Շորժա այrk գյուղերի հարավանությամբ Այսօր ՀՀ Մարտ հերավունքների պաշտպանի աշխատակազմն ներկայացել ահազանգեր այն մասին, որ ադրբեջանական զինծառայողները Երևանից հեռدەներ են գցում ՀՀ Ղեգարխունիքի մարզի Վերին Շորժա եւ Ներքին Շորժա արկյուղերի հարեւանությամբ, խոսքան առավելապես բնակիչների խոթարկների եւ արոտավայրերի մասին է, որոնք հեռدەներով ոչնչացվում են։ Հաշվի առնելով որ ադրբեջանական զինված ուժերը ներխուժել եւ տեղակայված են Գյուղերի անմիջական հարևանությամբ ՀՀ ինքնիշան տարածքում ապահրդեհներն իրական վտանգ են ներկայացնում ոչ նաեւ Գյուղերի քաղաքացիական բնակչության համար։ Դեհները մարդկանց պատճառում են նաեւ լուրջ սոցիալական խնդիրներ։ Այս տեղեկությունները մեզան փոխանցել Գյուղերի բնակիչները Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը դրան հիմնավոր ցուցել է եւ մի քանի աղբյուրից այդཐվում օբյեկտիվ ապացույցներով։ Ահազանգերի ցուցումները վկայում են որ ՀՀ ք կատարվում են դիտավորությամբ։ Շորժի 1-ամիս առաջ ադրբեջանական զինվորականները նույնքերբ հրդեհներ էին գցել Ղեգարքունիքի գյուղերի կուտ Վերին Շորժա Սոտք եւ Այլան հարեւանությամբ։ Խոսքն այնտեղի բարձրադիր վայրերի մասին է, որտեղ մարտիք հրշեջ փրկարար ծառայությունների հետ միասին ստիպացային նաև ձերկով մարել կրակը, իսկ ադրբեջանական զինվորականները զուգահեռ աջակցում են հրդեհների նոր օջախներին։ Ադրբեջանական զինված ուժերի հերառала ՀՀ ցյուղից եւ համայնքների միջև ճանապարհներից այլ entrank ճյունի երաշխավորելու համար ՀՀ սահմանային բնակիցների իրավունքները մարդկանց խաղաղ եւ անվտանգիանքը անվտանգության գոտին է որ կարող է ապահովել սահմանային բնակիցների իրավունքները ՀՀ ցյուղերի հարեւարության ադրբեջանական վերջին ժամանակաշրջանի արարքների այդ թվում գրակոչների փաստերը վկայում են որ դրանք դարնում են ավելի եւ ավելի վտանգավոր քաղաքացիական բնակիցների համար ունեն ողագի դիտավորություն դարձել են թիրախային իսկ իրավունքների խախտումները կրում են զանգվածային բն ՀՀ Մարտոյի Իրաւունքների Պաշտպանի այս հերթական հաղորդումը Վաղնարարովյան միջազգային կառույցներին, ինչպես նաև ՀՀ պետական մարմիններին եւ ՀՀ քաղաքացիական հասարակական կազմակերպություններին կուղарկվի նաեւ առանձին։ Ադրբեջանը սա չի մարսել ու Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարություն տարածեց։ Ադրբեջանը սա չի Մարսելու Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը պատասխանել է Ադրբեջանի վերահսկողության տակ անցած Արցախի մեծ թաղեր գյում խսհմ ավիացիայի մարշալ Սերգե Խուդյակովի արմենակ Խամփերյանցի հուշարձանի ոչնչացման վերաբերյալ Ինֆոտեկա 24-ի եւ հայ-ռուսական գազագերպությունների համակարքող խորհրդի հարցմանը Ռուսաստանի ՊԱՆ արձագանքում մասնավորապես ասված է, որ Կիսումեն քաղաքացիների մտահոգությունը հաջորդ սերունդների համար Լեռնային Ղարաբաղի հանրապետության տարածքում գտնվող պատմության եւ մշակույթի հուշարձանների պահպանության հարցում, այս հարցը գտնվում է ՌԴ բարձրագույն ռեկավարության աշխարհության կենտրոնում, որը հատուկ նշանակություն է տալիս Ադրբեջանի հանրապետության նախագահի, Հայաստանի հանրապետության վարչապետի եւ Ռուսաստանի Դաշնության նախագահի 2020 թվականի նոեմբերի 9-ի համատեղ երրակողմ հայտարարության դրույթների կատարմանը։ Ռուսաստանի ղարաբապա զորախումբը եւ Մարտահացիական արձագանքման կենտրոնն ան միջականորեն ներգրավված են քննքրի լուսման մեջ գործելով Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության իրավասու արմինների ինչպես նաեւ միջազգային լիազոր կազմակերպությունների հետ ծերտ համակարգում։ Նշված է պատասխանում՝ նույն թեմայով հայ ռուսական կազմակերպությունների համակարգող խորհրդի հարցմանը պատասխանել է նաեւ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարությունը նշելով որ Ռուսաստանը հաճուկշադրությունը դարձնում տարածաշրջանում պատմամշակութային ճարտարապետական եւ կրոնական ժառանգության պ Մոսկվան ելնում է նրանից, որ այն հանդիսանում է Լեռնային Ղարաբաղի եւ Հարագից շրջանների բոլոր բնակիչների սեփականությունը, անկախ նրանց ազգային պատկանելուց։ ՌԴԱԳՆ նաեւ հավաստիացրել է, որ արձանագրում է Խորհրդային պետական գործիչների հուշարձանների ավերման բոլոր դեպքերը, այդ թվում Խուդիակովի հուշարձանի եւ հույսահայտնում, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ի առաքելությունը առաջիկայում կկարողանա այցելել դարձաշրջան։ Հաղթանակ Զբոսայգու դիմաց հնչած քրակոցների ստանված աղջիկը «Գլորիա» ֆաբրիկայի տնորենն է Armlur.et-ին մանրամասներ են հայտնի դարձել այսօր ጊշեր հաղթanak զբոսայգու դիմաց ենչած կրակոցներից Armlur.et-ին հասած տեղեկությունների համաձայն կրակոցների հետևանքով սպանված 27-ամյա աղջիկը Վանաձոր քաղաքի Գլորիա կարի ֆաբրիկայի տնօրեն Դիաննա Դարբինյանն է իսկ հանրահայرى բոլորին հայտնի Վանաձորի Գլորիա կարի ֆաբրիկայի հիմնադիր Բագրատյոն Դարբինյանն է Իդա Պարմլուր կետըին հասած լուրերի համաձայն մինչ քրակոցները Երևանի կենտրոնի սրճարաններից մեկում սպանված կինը եւ նրա ամուսինը վիճաբանել են ինչ որ անձանց հետ, որից հետո պայմանավորվել են հանդիպել հաղթանակ զբոսայգու տարածքում, հասնելով դեպքի վայր Դիաննա Դարփինյանը եւ Իրամուսինը չենել հասցրել իջնել մեքենայից, որոնց մտածել են մեկ այլ մեքենա եւ անկանոն մի շարք քրակոցները արցակել ամուսինների ուղությամբ, ինչի հետեւանքով յերիտասար դաղճիկը մահացել է։ Այս շամշան.կետ.քոմի դեպքի վայրում հայտնաբերվել է ինքնադիկից կրակված մոտ 14 բarqուջ քաղաքային տրանսպորտի համար նախատեսված կանգարում եւ դրա հետեւի պատին կան նաեւ կրակոցի հետքեր։ Քանաքեր Զեյթուն բժշկական կենտրոնի դիմաց հայտնաբերվել է Land Rover Magnishi Ռուսական P 999 HA 90 in ռուս համարանիշի ավտոմեքենան, որի սրահում հայտնաբերվել են առնանոման հետքեր, Արապգիրի քնչական բաժնի պետ Կ Թորոսյանի որոշմամբ ստեղծվել է քնչական խումբ, որտեղ էլ հարուցվել է քրեական գործ, հհ քրեական օրենսգրքի 104 հոդվաទី 2-րդ մասի առաջին և 6-րդ կետերի եւ 235-րդ հոդվի առաջին մասի հդկանիշներով։